Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ պետական բյուջեի միջոցներով հաշմանդամի սայլակները եւ լսողական սարքերը տրամադրվում են պետական հավաստագրերի միջոցով։ Այս մասին եւս մեկ անգամ բարձրաձայնելու դրա վերաբերյալ խնդիրները քննարկելու համար կապանում էին լիարժեք կյանք հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հաշմանդամների հիմնահարցերով զբաղվող աշխատակիցներ։ Հրավիրվել էր Սյունիքի մարզի հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով մարզային հանձնաժողովի ընդլայնված նիստ, որտեղ քննարկեցին նաև հաշմանդամներին առնչվող շատ այլ հարցեր։ Մենք ուզում ենք, որ քաղաքականություն մշակողը եւ դրա իրականացնողները անմիջական կապի մեջ լինեն, հենց մեզանից լսեն, թե մենք ինչ փոփոխություններ ենք նախատեսում եւ մենք իրականացնողից ստանանք առաջարկություններ դրանք ավելի ճիշտ ուղղությամբ տանելու համար։ Սա մեկ, եւ երկրորդը հավաստագրերի հետ կապված, իսկապես մենք փոփոխություն ունենք այս ոլորտում։ Արդեն երկրորդ տարին է սայլակները եւ լսողական սարքերը տրամադրվում են հավաստագրերի հիման վրա, բայց հեռավոր մարզերում հատկապես մարդիկ իրազեկված չեն սրա մասին, հա, հենց մարզպետարանների ու համայնքապետարանների աշխատակիցները իրազեկված չեն եւ մարդիկ շատ անգամ դրա պատճառով դժվարություններ են ունենում։ Սա էր նպատակը, որ քանի որ առաջին ուղակը, որտեղ քաղաքացին դիմում է մարզպետարանն է, իդեմս սոցիալական աջակցության մարմինների, մեզանից լսեն, թե մենք ինչ ծառայություններ ենք իրականացնում, ինչ կարգով ենք իրականացնում եւ որտեղ պիտի դիմի քաղաքացին կարճացնելու այն ճանապարհը, որ ինքը ծառայություն է ստանում։ Տեսեք, նույն լսողական սարքերի եւ սայլակների հետ կապված մենք հնարավորություն ենք տվել, որ մարդը դիմի մարզպետարան, փաստաթղթերը ներկայացնելու համար Երևան գալը անհրաժեշտություն չի։ Ներկայացնում է մարզպետարան, հետադարձ կապը ապահովում է եւ միայն սալակ կամ լսողական սարք ստանալու համար կարող է գնալ այն կազմակերպություն, որը տրամադրում է։ Եվ մարզպետարանների մեծ մասը սրա մասին չգիտեն, քաղաքացին անիմաստ հասնում է Երևան եւ փաստաթղթի համար, եւ քանի որ այդ փաստաթուղթը երբեմն հնարավոր չի լինում տվյալ պահին տալ, որտեղ պակաս փաստաթղթեր կան պահանջվողների մեջ, նա ստիպած հետ է վերադառնում, ինչեւ որ հավաստագիրը պատրաստ լինի։ Այսպիսի խնդիրներից խուսափելու համար շատ կարեւոր է, որ մարդիկ իրազեկ լինեն։ Իրենց առաքելության մասին խոսելուց հետո նախարարության ներկայացուցիչը ներկայացրեց հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների մասին կոնվենցիան, թվարկեց դրա պահանջների կատարման ուղղված քայլերը, հատկապես մարզերում, քանի որ Սյունիքի մարզից Երևան գնալը հաշմանդամի համար իսկապես խնդիր է։ Իդոք մարզերում պիտի լինեն կազմակերպություններ, որոնք զբաղվեն այս հարցով, որտեղ նոր օրենսդրությունը դա թույլ է տալիս, հնարավորություն է տալիս ընդլայնելու ծառայություն մատուցողների թիվը։ Աննա Հակոբյանն ասաց, որ հաշվի կառնվեն այստեղ հնչած բոլոր առաջարկությունները եւ ուսումնասիրությունից հետո կփորձեն կյանքի կոչել։ Քանի որ ամեն ինչը ինչ ներկայացվեց նախագծային վիճակում է, մենք ուրախ կլինենք, որ առաջարկություններ լսենք դրանք ավելի ճիշտ ընթացքով տանելու համար եւ ավելի մտերիմ դարձնել մարզպետարանների հետ աշխատանքը։ Լիարժեք կյանք հասարակական կազմակերպության նախագահ Սուրեն Մաղաքյանը հարցի վերաբերյալ իր տեսակետն ու առաջարկն ունի։ Չգիտեմ Սյունիքն որ, բայց ուրիշ մարզերում հաշմանդամություն ունեցող մարդիկ նաև իրար հետ սերտ կապի մեջ են և շուշտում են սայլակը, որ ներդրողը, և նաև ցուցակնախական կայքի վրա կա այդ կազմակերպությունները և սայլակների նկարները, և տեխնիկական բաներ, այսինքն մարդը արդեն դիտելու ուզում։ Պաշտպանները 10% կա ինտերնետ զրոքելու կարող։ Հիմա թույլ տվեք չհամաձայնվեք։ Ուրեմն հաշմանդամություն ունեցող մարդիկ նույն ձևպես ինտերնետ զրոքելու, ես խոսում եմ։ Ուրեմն եթե նայեք սոցիալական ցանցերում իրանք կան, եթե դուք խոսում եք, ես մեր հավատամները շատ լավ գիտեմ, ես գիտեմ նրանց որ մասը կա։ Ուրեմն եթե ինքը ունի մտավոր խնդիրներ, չեն կարծում, որ իսկ ինչ վերաբերում, ուրեմն պետք է լուծումը գտնվի, որտեղ երբ որ ես այդ աշխատանքային խմբի անդամ եմ, ընդդեմ մի հատ պահանջով այն կազմակերպությունը, ովքեր կա հավատարմագրվի, որ վաուչերը մարի ապրանքով։ Այդ կազմակերպներից մեկը պետք է մարզերի պատասխանատվությունը վերցնի իր վրա, ասի մարզերը ինձ պատասխանում ես։ Այնտեղ դրվեց պահանջ, որ մի հատ բացի Երևանից մի հատ մարզում մենա։ Հիմա սա ես որպես առաջարկություն իմ մոտ
կներառեն, որպեսզի այդ կարգի մեջ փոփոխությունը լինի եւ պարտադրի, որ գոնե մի հատ օրինակ հարավային մասում ունենա, որտեղ եթե կարում կազմակերպությունը դա ապահովեն, որտեղ ինչ է ստացվում, կազմակերպությունը մի հատ դնում է Երևանում, մի հատ է կարա դնի Շիրակում, որտեղ ինքը ծնունդով է, որտեղ շուշուտ գնում է, այդ հարցը լուծի պրծնում։ Հնչեցին հարցեր, առաջարկություններ, հաշմանդամների խնդիրներով զբաղվող մարզային կառույցի պատասխանատուներն էլ խոսեցին տեղում առկա խնդիրների մասին։ Խոսում ենք մի շարք տարբերակների մասին, խոսում ենք, որ սրանում նաև կոմիսիոնից գնենք նվազեցնում, բայց փաստա, որ այսօր Սյունիքին ունի խնդիր։ Ես որպես մարզի ղեկավարության ներկայացուցիչ բազմաթիվ հաշմանդամների եմ հանդիպում, որոնք լուրջ խնդիր ունեն եւ ամեն անգամ պետք է մեկնեն մայրաքաղաք, ճիշտ եք ասում, պարոն Ավագյան, միգուցե հնարավորություն կա Պարսկաստանի հետ համագործակցել պայքարում, բայց այնքան կտևի, հիմա մենք պիտի այսօր այդ խնդիրը լուծենք, պետք է միայն այնպիսի լուծում գտնենք, որ նախ այսօր մենք խնդիր չունենանք, հետո կմտածենք ավելի լավ տարբերակների մասը։ Արդյոք ժամանակի տեղեկատվություն տրվել կազմակերպությունների տեղյակ է, միգուցե նրանք տեղյակ չեն, որ կարող են նման ծառայություն ունենալ։ Խնդիրներ առաջանում են հաշմանդամների փորձականության հետ կապված, երբեմն պահանջում են, որ փաստը Երևան տեսակ ինչ կանդրավոր հեռավորության վրա են կապում, խնդիրներ առաջանում նաև այն բանի հետ կապված, որ հասարակական վերջին դիրոթումները հանեցին, ազդեց որ մի քիչ չափ անցել են, հիմա այդ դիրոթումների մի մաս նորից վերականգնում են և նա ստիպում են, որ հաստան Երևան նորից փորձականության, նորից հաշմանդամությունը վերականգնի։ Խոսենք նույն լեզվով, այսպես է կոչվում ծրագիրը, որի շրջանակներում իրականացվում են մարզային իրազեկման հանդիպումները։